Սեղմեք լայգև բաժան որդագրվեք։ Ինքնաթիրը ժամանել է, ինչու են տարբեր գերատեսչությունները հերքում այս փաստը։ Այսպես, ինչպես ավելի վաղ տեղեկացրել էինք, Էրեբունի ռազմական օդանավակայանում վայրեժք է կատարել Ռուսաստանի ՊՆ հատուկ ինքնաթիռը, որը Երևան է բերել դեմարկացիայի և դելիմիտացիայի հանձնաժողովի ՌԴ ներկայացուցիչներին, ինչը նշանակում է, որ արդեն այս շաբաթ դեմարկացիայի և դելիմիտացիայի գործընթացը կմեկնարկի, թե ովքեր են լինելու սահմանազատման ու սահմանագծման հանձնաժողովի հայաստանյան ներկայացուցիչները, դեռ հայտնի չէ։ Մնում է հասկանալ, Ադրբեջանը և Ռուսաստանը ինչու են շտապում այս հարցում, անգամ նոր տարվա նախաշեմին։ Մեր տեղեկություններով հանձնաժողովի աշխատանքները ղեկավարելու է Արցախում ռուս խաղաղապահների նախկին հրամանատար գեներալ լեյտենանտ Ռուստամ Մուրադովը։ Մեզ հաջողվեց կապ հաստատել Պաշտպանության նախարարության լրատվության բաժնի ղեկավար Գևորգ Ալթունյանի հետ։ Նա ասաց, որ ՊՆ-ի գործառույթների 90%-ը գաղտնի է, սակայն չկարողացանք պարզել, թե ՌԴ պատվիրակության ժամանում նիշքանով է առնչվում ոչ միայն ՊՆ գործառույթներին, նաև մեզ վերջապես հաջողվեց ստանալ ՊՆ-ի պատասխանը, որտեղ ասվում է. Կարող եք ՊՆ-ին հղում անելով հավելել, որ տեղեկությունը ճշտելուց հետո հերքեցին լուրը, ասելով, որ նման պատվիրակություն չի ժամանել։ Սակայն պատերազմի ժամանակ Արծրուն Հովաննիսյանական հերքումների արդյունքում մենք այլևս այդքան դյուրահավատ չենք և մեր տեղեկությունները ստուգում ենք ավելի արժանահավատ աղբյուրներից, քան ՊՆ, ԳՇ կամ այլ թվացյալ պաշտոնական ներկայացուցիչներն են։ Եվ քանի որ Հայաստան ժամանող բոլոր ինքնաթիռները արտացոլվում են flightaware.com կայքում, մեզնից երկար ժամանակ չպահանջվեց մեր տեղեկությունը հաստատելու համար։ Կայքում նշվում է, որ այսօր առավոտյան ժամը 11:33-ին Մոսկվայի ժամանակով Էրեբունի օդանավակայանում վայրեժք է կատարել ռազմական ինքնաթիռ, որի մեկնման վայրը նշված է Մոսկվայի Չկալովսկի օդանավակայանը, որը Մոսկվայի ամենամեծ ռազմական նշանակության օդանավակայանն է։ Մեզ համար ստեղծված է, թե ինչու են տարբեր գերատեսչությունները հերքում այս փաստը, եթե օդանավի թռիչքուղու տվյալները բաց աղբյուրներում հասանելի են բոլորին։ Գուցե խոսնակները հերքում են հանձնաժողովի անվանման ձևակերպումը, սակայն գործառույթների առումով տարբերություն չկա, և կարևոր չէ, թե հանձնաժողովն ինչպես կանվանեն։ Ի դեպ, պատվիրակության ժամանելու մասին տեղեկությունը հերքել են նաև Մհեր Գրիգորյանի գրասենյակից։ Մեր տեղեկություններով այս ինքնաթիռը դիմավորել են 102-րդ ռազմաբազայի հրամանատար գնդապետ Դմիտրի Օվչարովը և ՌԴ խաղաղապահների նախկին հրամանատար գեներալ լեյտենանտ Ռուստամ Մուրադովը։ Ականատեսները ասացին, որ պատվիրակությունը այնքան բարձրաստիճան է եղել, որ ՌԴ հրամանատարները մեծ ակնածանքով են դիմավորել նրանց։ Նյութի աղբյուր, Armblog Info։ Այդ ձայնագրությունը ազգային ժողովի ընդդիմությունը շատ վաղուց է ունեցել։ Ալիևի հայտարարություններն անակնկալ են նաև միջազգային հանրության համար, բայց նորություն չէ, որ Ալիևը նման հայտարարություններով աչքի է ընկել։ Այս մասին առաջին լրատվականի հետ զրույցում նշեց ազգային ժողովի պաշտպանության, անվտանգության հարցերի հանձնաժողովի նախագահ, քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Անդրանիկ Քոչարյանը, անդրադառնալով Ադրբեջանի նախագահի հայտարարությանը, թե Երևանից պահանջում է Զանգեզուրի միջանցքի բացման ժամկետներ նշել։ Մենք չպետք է շարժվենք Ալիևի հայտարարություններով։ Մենք պետք է շարժվենք մեր երկրի օրակարգով, մեր երկրի անվտանգային խնդիրների լուծմամբ, որի մեջ մեր զինված ուժերի ամրապնդումը և կառավարության ծրագիրն իրականություն դարձնելը պետք է լինի մեր հիմնական լուծվելիք խնդիրը։ Բնականաբար Ալիևի հայտարարություններին կլինեն պատասխաններ, եթե պատասխանները ուշացել են, կլինեն այլ ձևաչափով քննարկումներ, ասաց նա, հավելելով, որ տարածաշրջանը Ալիևի ցանկությունների բավարարման տիրույթ չի։ Միջազգային հարթակները հենց նրա համար են, որ կառավարեն նման անտրամաբանական նկրտումները։ Ղարաբաղադաշնակցական խունտան շատ լավ գիտի, որ Ադրբեջանին երբեք միջանցք չի տրամադրվելու, առավել ևս ոչինչ չի սպառնում ինքնիշխան Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությանը։ Դեկտեմբերի 16-ին Բրյուսելում այդ մասին կրկին կվերահաստատի մեր վարչապետը։ Այդ իսկ պատճառով Քոչարյանի հրահանգով ԱԺ-ում խրամատավորված բանդան սկսել է շահարկման առարկա դարձնել գերիների վերադարձի հարցը։ Նրանց նպատակն է գնալ ավելի հեռու, ընդհուպ մինչև քաղաքացիական պատերազմ։ Սիրելի հայրենակից, Ալիևը մեր ներքին թշնամու զուգահեռ հատուկ է նման սադրիչ հայտարարություններով հանդես գալիս, որպեսզի լարվածությունը մեր երկրում էլ ավելի խորանա։ Իսկ դուք, Ղարաբաղադաշնակցական խունտա, ի վերջո չափները ճանաչեք, այլապես ժողովուրդը իր վերջնական խոսքը կասի։ Աստված մի արասցե բանը դրան հասնի։ Ժողովուրդ ջան, Ալենը շատ ճիշտ է արտահայտվել գերիների վերաբերյալ։ Նրա ասածները ազգ
ազգադավները իրենց հատուկ ձևով ներկայացնում են խեղաթյուրված։ Հետևությունները թողնում եմ ձեզ, առողջ եղեք, անկոտրում և զգոն։ Մենք, ժողովուրդն է տերը մեր երկրի։ Գրառումը կատարել էր Փայլակուրուսյանը իր Facebook-յան էջում։ Ասում եմ, դուք ձեր իշխային ժամանակ, երբ որ դուք պաշտպանության նախարար էիք, եւ էլի հիշեցնեմ ձեր ընդունած դաշնակցության այդ ներկա պատգամավորների կողմից կոմքը վերկած վարչատ տարածքային բաժանման օրենքը, դուք այդ հերոսներին ինչ եք սարքել, սակարկության առարկա, այդ օրենքը զրո չի, այդ օրենքը ընդունվել է նրա համար, որ ցույց տալու համար, որ Հայաստանը հերթական անգամ բան է կարել, պատերազմից խուսափել է։ Ուրեմն մի վարքյան, ի՞նչ է գոռում, ի՞նչ է գոռում, արձագանք ոչ, իմ ժամանակը չի ավարտվում, ձերն է ավարտվել վաղուց։ Պարոն վարչապետ, մի վարքյան, ներողություն, ներողություն, հարգելի պատգամավորներ, Ղարաբաղը ծախողները եկել են, Ղարաբաղը հանձնեցին, Ղարաբաղը հանձնածները ստեղ են նստած։ Տիկին խամույն, արձագանք, խնդրեմ։ Պարոն Փաշինյան, անկեղծ ասած, չէի պատկերացնում, որ այսպիսի էմոցիաների մեջ կընկնեք հրաժարական բառը ձևակերպումը լսելուց, դրա համար շատ մեղմ ձևակերպեցի։ Ասեցի, եթե հնարավորություն լինի իրավիճակը մասամբ մեղմելու ձեր թիմակիցներից, ձեր թիմակիցների անունն եմ տվել, Սուրեն Պապիկյանի անունն եմ տվել, Արարատ Միրզանի անունն եմ տվել, ի վերջո ձեր թիկունքում նստած Ալեն Սիմոնյանի անունն եմ տվել։ Անկեղծորեն զարմացած եմ, պարոն Փաշինյան, թե դուք ինչու էսպես բորբոքվեցիք, եւ իսկապես զարմացած եմ, եւ նաեւ Պարոն Եղոյան, լռություն։ Պարոն Եղոյան, չեք լսում, որ ասում եմ պարոն Եղոյան։ Լռություն դահլիճում։ Դուք փաստորեն հերքում եք Ռուսաստանի ԱԳՆ-ի տարածած հաղորդագրությունը ի պատասխան Ալեն Սիմոնյանի սկանդալային հայտարարությունների, դա արձանագրենք մեկ։ Դուք դռնփակ նիստի մասին եք շարունակ ինչ-որ խոսում, ի՞նչ դռնփակ նիստ։ Դուք եք Հանրապետության հրապարակը հռչակել ագորա, դուք եք ասել, որ ցանկացած հարց բերելու եք ժողովրդին ներկայացնեք, հիմա ի՞նչ դռնփակ նիստի մասին է խոսք, ամբողջ ժողովրդին ներկայացրեք, եւ երբ որ ասում եք դուք լինեիք, չգիտեմ ինչ, դուք հասելով նկատի ունեմ մեր քաղաքական ղեկավարին լինեիք, մենք մեր քաղաքական ղեկավարը որ լիներ իշխանության, պարոն Փաշինյան, պատերազմ չէր լինի, եւ ի դեպ նաեւ դուք ասում եք, որ դուք ասում եք ավարտեք տիկին խամանը, եւ նաեւ դուք ասում եք, որ չգիտեմ հիմա այս որքան կլար իրավիճակը, բայց պետք է ասեմ, չափազանց բարդ բան է Ղարաբաղյան հակամարտության հարցը, ամբողջությամբ ընդունում եմ մի սղագրություն ձեր խոսակցությունից, շատ սուր իրավիճակ էր նախընտրական շրջանում, ինձ դնում էին շրջանակների մեջ, ես հասկացա, որ պետք է դուրս գալ դրանցից, թեկուզ ինձ գժի տեղ դնելով, թեկուզ նեադեկվատ թվալով։ Հիմա կարող եք ի վերջո ասել, ի՞նչ է եղել այս 3 տարվա մեջ։ Շնորհակալ եմ հարցի համար, Տիկին Խամոյան։ Ես իմ հրաժարականին անդրադարձել եմ այն կողմում, ձեզ էլ ասեմ, ես հրաժարական տվել եմ, եւ եթե ես հրաժարական տված չլնեի, դուք էլ էիք Տիկի Մրկրչյանի հետ հիմա Բաղրամյան պողոտայում քյաբաբ անելիս լինելու մաղալների վրա։ Այսինքն ձեզ ինչ է թվում, է որ լրություն, ես հրաժարական եմ տվել, դուք իմ հրաժարականի շնորհիվ լրություն, դուք իմ հրաժարականի շնորհիվ եք այդտեղ նստած, եթե ես հրաժարական տված չլնեի, այս ամբողջ կազմը ամբողջը չէ, այստեղ մարդիկ կան, որ իմ նախորդ հրաժարականի արդյունքում արդեն մի անգամ հայտնվել էին ստեղ, չնայած իրանք էլ ոնց որ տենց խորոված ու քյաբա բանելու գործընթացի մասնակցում են, ուրիշ բան, ես ուրիշ բան եմ ասում, որ պարոն Ղանյան ասում է հերոս է, այդ անունը տենց մի տվեք, ես էլ ասում եմ այդ հերոսներին ինչի էիք դարձրել, բանակցությունների սեղանի շուրջ սակարկության առարկա, բայց որ Սերժ Սարգսյանը ձեզ պաշտպանության նախարար նշանակած ասում էր, որ մենք 7 շրջանները պատրաստ էինք հանձնել, բայց Ադրբեջանը նորանոր պահանջներ էր առաջադրում,
Բա այդ ինչի՞ չեք հիշում այդ 7 շրջանները որոնք են։ Որո ինչ այդ շրջանների անունը։ Բա եթե չեք կարող պատասխանել։ Ինչ։ Ինչ պատասխան կա։ Դուք էլ պետք է պատասխան տաք։ Բա ձեր դուք էլ այդ ժամանակ կոալիցիայի անդամ եք եղել։ Բա որ Սերգ Սարգսյանը հայտարարում էր 7 շրջանը տալիս են։ Բա ինչի՞ չեք դուրս գալիս ասում։ Բա Ռոստամյան, խցում եմ էլի տեղից։ Էս հերոսներ են, էս ինչ եք էս։ Կապ չունի, ֆորմատը չի ընդհանրում։ Կամ որ քվյարկում էիք, որ Շուրնուխից են կոմ Ադրբեջանի հանրապետությունը։ Բա Էյվազլի չի Ադրբեջանի հանրապետությունը։ Դուք անձամբ, պարոն Ռոստամյան, կողմ եք քվյարկել այդ օրենքի նախագծին, ճիշտ է։ Ուղիղ կապ ունի։ Ուղիղ կապ ունի։ Լրություն։ А դուք եք տվել։ Այո, դուք եք տվել։ Մենք պայքարել ենք, որ չտանք։ Մենք պայքարել ենք, որ չտանք։ Այդ դուք եք տվել։ Պարոստամյան։ Ուրեմն, այն ինչ որ ես ասում եմ, էլ եմ ասում, այդ ամեն ինչը ապացուցելի է։ Ու այդ բաներով այ ուրեմն հերքում եք։ Ես ասացի այն ինչ ասեցի։ Եվ այն ինչ որ ասեցի, կարամ նաև ապացուցեմ։ Կարող եմ նաև ապացուցել։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։